Արցախի բոլոր նախագահները ձերբակալված են, երեքը նստած են բանտում Բաքվում, այսօր էլ Ռոբերտ Քոչարյանին բերման ենթարկեց Փաշինյանը։ Այսինքն ի՞նչ է կատարվում։ Ալիևը այնտեղ երեք հոգուն նստեցրեց, Փաշինյանն այստեղ վերջին մարդուն, ով ազատության մեջ էր մնացել, բերման ենթարկեց ու ես վստահ եմ, հեսա գործ-մործ սա կշինեն, կկարեն ու կնստացնեն Ռոբերտ Քոչարյանին։ Այսինքն ի՞նչ ենք ունենում։ Ալիևն ու Փաշինյանը միասին գործում են Արցախի դեմ, ով հանդիսացել է Արցախի նախագահ, պա ֆակտու նստած են։ Մենք ժողովուրդս ի՞նչ մտածենք։ Էսի իրար մեջ պայմանավորված են, թե չէ։ Ամեն ինչ ցույց է տալիս, որ այո, պայմանավորված են։ Ես խիչը պետք է այդ ձև մտածեմ կամ մնացածը։ Մի հատ կարաք ասեք, Նիկոլի ընտրողներ։